Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարի ուր հարգի հետևորդներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքներություն։ Անունս Արմեն է, 5 կրվասները հայրենիք 89 թվականից մինչև առեսօր ճանաչում են Հեբոյի ով է, հայրս է։ Ես հիմա Վարդենիսից եկել եմ, այն մեր հպարտ վարչապետը, որ ասում էր, վարչապետը ժողովուրդն են, ես Վարդենիսից եմ, ժողովուրդ ջան, ես մի քաղաքացի ես եմ, անկուսակցական, հայրենիքի համար, իմ հայրը, ցավոք այսօր չկա, որը որ մասնակցել է, թե Արցախի, թե Քարվաճարի, թե Հայաստանի Հանրապետության շատ հողերի համար, եկել եմ այսօր ստեղ, ազատ քաղաքացի, եկել եմ ժողովուրդ ջան, ոստիկաներ ջան, եկել եմ գնամ այդ հողը, որ հանձնում են ադրբեջանցում, գնամ համբյուրեմ, այդ հողին հրաժեշտ տամ։ Բայց ինչու՞ հրաժեշտ տամ, միգուցե պայքարենք։ Չէ, պայքար չկա, պայքար չկա։ Ոնց չէ։